Ես ուզում եմ պարբերաբար ձեզ ներկայացնեմ իրավիճակը։ Պարբերաբար ձեզ տեղյակ պահեմ նրա մասին, թե ինչ է կատարվում Հայաստանում այդ ոլորտում, հա, որ դուք ունենաք գոնե հնարավորություն այն տեղեկատվությունը, որը որ ստանում եք այլ աղբյուրներից, համեմատել ևս մեկ աղբյուրից ստացված տեղեկատվության հետ։ Հետևությունները ամեն մեկը իրա համար կանի ինքնուրույն։ Ես կոչ չեմ անում վստահել ես կամեն աղբյուրին, հա, ամեն մեկը թող իրա կրիտիկական դատողությամբ մոտիկանա այն տեղեկատվությանը, որը որ ստանում է։ Ուրեմն, նախ կուզենայի երկու մասի բաժանել Հայաստանի պաշտպանության խնդիրը։ Մի մեծ լուրջ ոլորտ դա քաղաքացիական պաշտպանությունն է, որի մասին ես չեմ խոսելու։ Քաղաքացիական պաշտպանության ոլորտում կան բազմաթիվ կազմակերպություններ Հայաստանում, չգիտեմ, անիմաստ երևի թվարկելը, բոլորդ գիտեք ոմանն էլ, ազատազենն էլ, մարտական եղբայրություններն էլ, մի խոսքով բոլոր այդ կազմակերպությունները երևի ձեզ քաչ հայտնի են։ Ես կխոսեմ պաշտպանության այլ բաղադրիչի մասին, դա Հայաստանի ռազմական պաշտպանության պատրաստակամության մակարդակն է։ Եվս այս մի ոլորտն էլ կբաժանեմ երկու մասի, ինչ վերաբերվում է անձնակազմի պատրաստակամությանը, դրա մասին գրեթե ես չեմ խոսի, ես կխոսեմ Հայաստանի սպառազինության առկայության մակարդակի մասին, հա, ինչ է արվում այդ ուղությամբ, ինչ հեռանկարներ մենք ունենք այդ ուղությամբ, ընկերներ, որ ուղությամբ ենք շարժվում առհասարակ, հա, որ ձեզ մոտ ի վերջի վերջով լինի հնարավորություն այդ տեղեկատվությունը ստանալ, ոչ թե ինչ-որ տեղեկատվական, զանգվածային լրատվական միջոցներից, հա, այլ, չգիտեմ, ասեմ առաջի ձեռքից, հա, մի խոսքով, անմիջապես այդ ոլորտում ինչ-որ գործունեություն ծավալող մարդկանցից, որ կարողանաք դա ստանալ։ Ես գիտեմ, շատ տեղեկատվություն դուք արդեն ստանում եք, գոռամատունին է պարբերաբար դուրս գալիս, եթե այդ հարցերի շուրջը խոսում։ Ես հիմա իմ տեսակետից այդ ամեն ինչը կփորձեմ լուսաբանել։ Ուրեմն, դու քաջատեղյակ եք, որ Հայաստանը սկսում է ռազմական համագործակցությունը եվրոպական պետությունների հետ։ Համարյա սկսել է արդեն Ֆրանսիայի հետ, գործընթացը ծավալվում է Գերմանիայի և Շվեդիայի հետ։ Շատերը երևի չեն պատկերացնում շվեդական, ասենք, սպառազինությունը Իրանից ինչ է ներկայացնում։ Հավաստիացնում եմ ձեզ, որ շվեդական սպառազինությունը շատ բարձր մակարդակի է, շատ։ Ունեն միջոցներ, որոշ միջոցները իրանք ինքնուրույն են մշակել, որոշ միջոցները Ֆինլանդիայի հետ համատեղ, ունեն միջոցներ, որոնք այսօր չեն զիջում որևիցե այլ նմուշների։ Ինչ ունի Հայաստանը այսօր, ինչ մշակումներ գոյություն ունեն այսօր, ես շատը դրանից կխոսեմ, որ դուք էլ ձեր ձեռքը պահեք զարկերակի վրա, ունենակ արդիական տեղեկատվությունը։ Այսօր հայաստանյան ինժիներների, ճարտարագետների և հայ ճարտարագետների, որոնք բնակվում են Հայաստանից դուրս, ուժերով մշակվում են հետևյալ միջոցները, ուրեմ լազերային զենքը, դա մեր կանադական և ամերիկյան գործընկերներն են, հա, հիմնականում զբաղվում դրանով, մշակվում է, հայերեն ոնց ասեմ, դա լոկացիայի համակարգ, որը, հիմա այն ինչը, որ ես կասեմ, մի քիչ ամպագորգոր հայտարարություն է որպես հնչելու, բայց մշակվում է մի համակարգ հայաստանյան մասնագետների կողմից,
որը այսօր պատրաստի համարժեք ինչ-որ անալոգ միջազգային շուկայում չունի, այսօր չունի։ Այդ ուղղությամբ աշխատում են, նու գիտեն, որ ԱՄՆ-ում են լուրջ աշխատանքներ շատ վարվում, և շատ հավանական է, որ շատ շուտով իրանք կունենան պատրաստի համակարգը։ Եվրոպական որոշ պետություններում կան աշխատություններ այդ ուղղությամբ։ Իհարկե Հայաստանը այստեղ առաջինը չի լինի, բայց ձեր ուշադրությունն եմ ուզում սևեռել, տեսեք, ինչ շարքում է, հա, հիմա գտնվում Հայաստանը։ Նման մշակումներ անվում են, օրինակ ԱՄՆ-ում, վերջնական արդյունք չկա դեռ նաև այնտեղ, հա, ու նման մշակումներ արվում են Հայաստանում։ Հիմա մենք այդ շարքում ենք կանգնել, ընկերներ։ Բացի դրանից կան շատ լուրջ մշակումներ, էլի այսօր շուկայում, միջազգային շուկայում անալոգը չունեցող մշակումներ ռադիոէլեկտրոնային պայքարի ոլորտում։ Ուր ենք հասել, կա ավարտված, բան, ավարտված համակարգ, խոսքը գնում է ռադիոէլեկտրոնային պայքարի համակարգի մասին, պատրաստ է ինքը արտադրության, անցելա փորձարկումները, ուրեմն պաշտպանության նախարարության կողմից անցելա փորձարկումները, փորձարկումները անցել են դրական, կադրական արդյունք, հարցածակում երևի ինչու դա չի արտադրվում, կասեմ, կանդրադառնամ դրան ևս։ Լոկացիոն համակարգերը, ուրեմն կատարվելա, կարելի ասել ավարտվելա գիտահետազոտական փուլը, մշակումը հասելա փորձակոնստրուկտորական աշխատանքների փուլին։ Դա չի իրականացվել, ինչու, կանդրադառնամ դրան էլ։ Եվ լազերային համակարգերը ստեղ մասշտաբի հարցը արդեն էլի, արվելա գիտահետազոտական փորձանախագծային աշխատանքները, ինչ-որ մի հզորության համակարգ փորձարկվելա, ոչ պաշտոնական, հա, հարցը կանգնելա ավելի լուրջ հզորություններին նվաճելու մասին, ավելի հեռահար համակարգեր ստանալու մասին։ Սա նույնպես դեռ այս մի համակարգն էլ կանգ առել, կանդրադառնամ դրան էլ, թե ինչու։ Մինչև այդ ինչույն անդրադառնալը, տեղեկացնեմ, որ մեր աշխատություններից, նո, նախագծերից ավելի շուտ, հա, մեկը, որը ինտեգրալ համակարգա իրանից ներկայացնում, իր մեջ ներառում է մի քանի ենթա համակարգ, հա, այդ համակարգը ռազմարդյունաբերական կոմիտեի կողմից ուղարկվեց պաշտպանության նախարարություն, որ այնտեղ գնահատական տան, թե ինչքանով է դա անհրաժեշտ։ Պաշտպանության նախարարությունից, գլխավոր շտաբից պատվիրակություն ժամանեց մեզ մոտ, ինչպես իրանք ասեցին, նո, սկզբից իհարկե հրավիրեցին մեզ իրանց մոտ, նախարարություն, գնացինք, բացատրեցինք, ներկայացրեցինք, տեսականորեն հետաքրքրվեցին մարդիկ, հետո իրանք եկան մեզ մոտ, այցելեցին, ծանոթանալու ոնց որ, հա, հնարավորությունները, ծանոթացան, ավանեցին, և խոստացան համապատասխան գրություն ուղել ռազմարդյունաբերական կոմիտե։ Նո, մինչև հիմա այդ գրության մասին մենք տեղեկություն չունենք, ուղել են, չեն ուղել, ինչու դեռ չեն ուղել, չենք իմանում։
Սա հասկանում եք, այն փուլն է, երբ որ ինչը որ արվել է սեփական միջոցներով, ինչը հնարավոր էր անել սեփական միջոցներով, արդեն արվել է։ Հիմա մոտիկացել ենք, հասել ենք մի կետի, որտեղ մեր հնարավորությունները կամ հիմնականում այ ֆինանսական աջակցություն իրականացնող գորամատունու հնարավորությունները արդեն չեն հերիքում։ Իդեպ գորամատունու անունը տվեցի եւ հիշեցի այն հալածանքը, որը որ այդպես մի հատ ալիք էր բարձացել Facebook-ում, չգիտեմ մնացած սոցցանցերում ոնց էր, բայց Facebook-ում դաշնակցականները, ու որոնք իրանց կայքեջում Ռոբերտ Քոչարյանի նկարն են տեղադրել, հա, այն մի խոսքով այդ պուբլիկան, այսպես ասած, իրանց պատկերացնելով այնց բացահայտումներ կատարեցին գորի էջից, Facebook-յան էջից նկար տեղադրեցին, հա, չգիտեմ ինչ ենթատեքստի նկատի ունեին, բայմացել ենք, նա ռազմարդությունաբերությամբ չի զբաղվում բացարձակապես, հա, քիչ ամնում ասեն, որ Իսպանիայում էլ գոյություն չունի։ Երբ որ այդ հայտարարությունները անում են մարդիկ, ովքեր ռազմարդությունաբերությունից, նու այնքան են հեռու, ինչքան կովի կոտոշը կովի պոչից, այսինքն լրիվ հակառակ կողմերն է, հա, դա պարզապես զավեշտալի է։ Այն ինչը որ մենք արել ենք առ այսօր ֆինանսավորման, անհատական ֆինանսավորման ամենալուրջ աղբյուրը հենց գորամատունին էր, իր աջակցությամբ, ոչ միայն, մինչ այլոց ֆինանսական աջակցությամբ, գործնական շատ լուրջ աջակցությամբ է այդ ամեն ինչը արվել։ Եվ երբ որ մեկը ես տեսա այն ամենը, ինչ որ դաշնակցականներ, կոտորակ բևեռականներ, իսկ դա այսօր պարզ արդեն, որ մի ուժա, հա, ճիշտ է տարբեր դիմակներով, բայց մի ուժա դարձել, հա, երբ որ տեսնում եմ իրանց այդ ոտնձգությունները, ասեմ, ինչը, հա, այդ իրանց փորձերը անիմաստ, հա, զավեշտալի, պարզապես զավեշտալի, լավ, այս թեման ոնց որ ձեռքի հետ հիշեցինք, խոստացա ձեզ ասել ինչու չի արվել ես, չի արվել են, չի արվել են, ասեմ, ուրեմն հարգելի ընկերներ, չի արվել ես են, են մի պարզ պատճառով, որ պետությունը իդեմս, հանձինս, պաշտպանության նախարարության, եկեք դեռ զգուշ որակում տամ նրան, իներտությունն է դրսևորում, իներտություն այս հարցերում, երբ որ պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյանը, հիմա ես այս եթերի ժամանակ անուն չեմ տալի, խոստանում եմ, այս սիտուացիան, եթե պահպանվի, այս հիմա մի քանի օրից գորամատունին մեկնելու է Եվրոպա, վերադառնալու է, եւ մենք մի հատ մեծ համատեղ Գորի հետ, Հովսեփ Խուրշուդյանի հետ, մի խոսքով մեծ համատեղ եթեր ենք ծրագրավորում, այդտեղ հաստատ անուններով, ազգանուններով, զբաղեցրած պաշտոններով, ովքեր տեսել են մեր եթերը Ֆակտոր TV-ում, գիտեն, որ մեկը ես անուն տվող եմ, երբ որ Պողոսը կամ Պետրոսը կամ Կիրակոսը կամ Մարտիրոսը, հա, սաբոտաժա դրսևորում, ես իր անունն էլ եմ տալի, ազգանունն էլ, զբաղեցրած պաշտոնն էլ, այս անգամ էլ լինելու են նույնը, ընկերներ, եթե այս իրավիճակը պահպանվեց մինչև մեր այդ համատեղ եթերը, խոստանում եմ ձեզ, անվանական ասելու եմ, այ այս մարդը ու այս մարդը, արդեն դա իներտություն չի լինի, այդ պայդրությամբ դա արդեն սաբոտաժ է լինելու, հա, հնչեցնելու եմ եւ ասելու եմ, որ այ այս մարդկանց պատճառով մենք չունենք այսօր սա, սա, սա եւ սա, եթե այդ մարդիկ կկամենան իրանց հրավիրել են միջայլոց, հա, պաշտպանության նախարարությանը հրավիրել են պաշտոնապես Ֆակտոր TV-ին մասնակցելու այդ եթերում, կմասնակցեն, իրանց դիրքորոշումը կներկայացնեն, կբացատրեն ինչի են այսքան իրանք սաբոտաժի ենթարկում դա, հա, շատ լավ, չեն ներկայանա,
Մենք մեր տեսլականը կներկայացնենք ուրեմն, հա? Իներտություն մեղմ ասած, ուրեմն տեսեք, պատրաստի համակարգ կա, որը, ինչպես հիշատակեցի այս եթերի սկզբնամասում, որը չունի այսօր միջազգային շուկայում նմանակը, անալոգը, չունի, մշակվել է Հայաստանում, հայաստանյան մասնագետների կողմից, անցելա փորձարկումները, ընկերներ, նույն պաշտպանության նախարարությունում, անցելա դրական, արդյունքը դրական է, պաշտպանության նախարարությունը հրաժարվում է նման արտադրանքը ֆինանսավորել, ամեն մեկը թող իրան այդ հարցը տա, ինչա մեր բանակին պետք չի ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ, այդ ենց լուրջ միջոցներ, որ նմանը գոյություն չունի, հա այսօր, ամեն մեկը թող այդ հարցի պատասխանը ինքը իր համար պատկերացնի, երբ որ ասում են պաշտպանության նախարարությունը, պարզ է, այսի նկատիչն է, որ այդ 1500 հոգին պայմանականորեն ասած, բոլորը դեմ են, չէ, կա կոնկրետ պաշտոնյա, բարձրաստիճան պաշտոնյա, հա, որը արգելակում է բոլոր նման նախագծերը, որ անում է ամեն ինչը, որ ռազմարդյունաբերական արտադրանք Հայաստանը չտա, ինքնուրույն, հա, հաջորդ եթերին, եթե այս սիտուացիան պահպանվի, ես կասեմ, թե ումի նկատի ունեի, հա, իր անունով, ազգանունով. Նույնը, ընկերներ, վերաբերվում է գիտահետազոտական փորձակոնստրուկտորային աշխատանքին. Բառացիորեն ռոպեներ առաջ, այս եթերից ռոպեներ առաջ, ես ուրեմն կոնֆերանս կապի մեջ էինք մեր ամերիկյան գործընկերների հետ, նու ամերիկյան հայաստանյան, հա սենց քանի հոգով, տեսեք, պարզա իրար հետ խոսելուց մենք անուններ էլ էինք տալիս, ազգանուններ էլ, հա, բոլորս նույն մարդու անունն ենք տալիս, որ այս մարդն արգելակում այդ բոլոր աշխատանքները, այս մարդն արգելակում անգամ մշակումները, որ բարեհաջող իրագործվի, հա, նույն խնդիրներն ենք հնչեցրել բոլորս, նույն խնդիրները, հիմա թողնում եմ, ընկերներ, ձեր դատողությանը, երբ որ ռազմարդյունաբերական ոլորտում ինչ որ գործնեություն ծավալող մի քանի հոգի միաձայն նույն բանն են հայտարարում, ես չգիտեմ, էլի մեր ձայնը դե պարզ ասենք շատերի համար լսելի չի, բայց փաստորեն մեր ձայնը լավ անգամ Հայաստանի կառավարության համար լսելի չի, որտև այդ նույն անձնավորությունը տարիներ շարունակ իրա նույն սաբոտաժային գործնությունը ծավալում է, չգիտեմ, ում է պետք դիմել այս հարցում, Ռոմի պապին գուցե, չեմ իմանում, այսքան եթերներ ա եղել, այսքան մենք բարձրաձայնում ենք այդ խնդիրը, նույն անձնավորություններ արգելակում, բանակում, վարելանյութի, վատնումների դեմ ուղված նախագծի ներդրումը, նույն պաշտոնյաններ ստորագրել մտածածին առարկություններ պարոնակող նամակը, որը մենք հերքեցինք պաշտոնական գրություններով, այդ նույն անձնավորությունը առ այսօր աշխատում է իր նույն պաշտոնում, պաշտպանության նախարարությունում, ուրեմն տեսեք, այս որ ասեցի, չէ, խոսում ենք ԱՄՆ-ի Հայաստանի մեր գործընկերների հետ, գիտեք ինչի եկանք իտոգում, ինչ հնչեցվեց, ինձ համար ցա մի ահավոր բան էր, բայց ես էլ ընդունեցի այդ գաղափարը, որ փաստորեն Հայաստանի Հանրապետության հետ ռազմարդյունաբերական ոլորտում համագործակցությունը հնարավոր չի, ամերիկյան մեր գործընկերը ասում է, թե այդ հարցը հեշտ լուծվող է, մասնավոր ինվեստորներ, հա, ԱՄՆ-ում այդ հարցը շատ հեշտ լուծվող է, շատ հեշտ, բան չասեցի, Հայաստանում դա տենց չի, ոչ ինչ-որ
ունեինք ոչ թե ինվեստոր, այլ դոնոր գորամատունին, որը հա մեծ գումարներ ծախսեց այդ ամեն ինչի վրա։ Այ հա հիմա եկել է այն փուլը, որ արդեն մի զրո ավելի մեծ գումարներին է հերթը հասել։ Եվ այս ոլորտում ախր այս հարցում մենք չունենք այլ պատվիրատու։ Եթե մենք պայմանականորեն ասած արտադրում ենք ատրճանակ կամ ինքնաձիգ, դրա գնորդը միայն բանակն է։ Մենք չենք կարա ատրճանակը կամ ինքնաձիգը, պարզ է, ատրճանակ չենք արտադրում, ոչ էլ ինքնաձիգ, հա, բոլորովին ուրիշ համակարգերի մասին է խոսքը։ Պայմանականորեն NLN-ը ձերքաբերելու բանակը, միմիայն բանակը, ուրիշ գնորդ մենք չունենք։ Չենք էլ ուզում ունենալ, ի վերջի վերջով, օ, երկրորդ Չևեկա Վագները չենք ստեղծելու, հա, սպառազինություն վաճառել ինչ-որ բացի պետությունից ինչ-որ մեկին, հա, բայց պետության հետ էլ այսօր համագործակցելը մի փոքր մեջբերում ունենք, շատ լավ համագործակցություն ռազմարդյունաբերական կոմիտեի հետ, հա, այ իրանց հետ ունենք, բայց դա բավական չի։ Ռազմարդյունաբերական կոմիտեն այդ նախաձեռնությունը փոխանցում է պաշտպանության նախարարությանը, պաշտպանության նախարարությունը այդ նախաձեռնությունը մահանում է, չի զոհվում էլի ընդեղ, այսինքն ոչ ոք չի ասում բարձրաձայն, տեսեք, սա սխալ է, սա պետք չի, ձեր հաշվարկները ճիշտ չեն, սա չի աշխատի, չէ, կամաց մահով մահանում է, պարզապես չեն պատասխանում գրությանը, կամ պատասխանում են երկու ամիս հետո, հաջորդ նամակին պատասխանում են 5 ամիս հետո։ Մենք առ այսօր նամակ ունենք, որ ուղել ենք կառավարություն, երբենք ուղել, ես արդեն մոռացել եմ ամիսներ առաջ, առ այսօր պատասխանը չկա բանակին վերաբերվող հարցեր։ Չգիտեմ այս իրավիճակը ինչքան է ձգվելու, ինչքան է տևելու, չգիտեմ, եկել ենք, կանգնել ենք մի իրավիճակի առջև, որ կարծես թե ասել է, թե մեր պետությունը Հայաստանում արտադրվող սպառազինության կարիք չունի։ Սեք, Ուկրաինան 22 թվի փետրվարից հա ակտիվ պատերազմի մեջ է, դե ցանկացած մարդ, որ թեկուս հետաքրքրվում է ռազմարդյունաբերությամբ, տեղյակա, որ տասնյակից ավելին սեփական մշակման ու սեփական արտադրության դրոններ են թողարկում այսօր Ուկրաինայում, սեփական մշակման, այսինքն գիտահետազոտական փորձակոնստրուկտորային աշխատանքներն են արել ինքնուրույն, արտադրություններ են ինքնուրույն անում, հա, ես չգիտեմ, ենթադրում եմ, որ եթե Ուկրաինայի պաշտպանության նախարարությունում նստած լինեին այ մեր այսօրվա չինովնիկները, բնեի ինչ տասնյակ, ինչ ավել, հա, այսօր Ուկրաինան սեփական ռազմարդյունաբերություն չէր ունենալու, իսկ այսօր ինքը ունի, դեֆակտո ունի։ Մենք փաստորեն ոչ ուկրաինացիքի չափ կանք, Իսրայելի մասին չեմ ասում, է, քանի հատ ստարտափ իրանք ի սկզբանե պետությունը ֆինանսավորեց, քանի հատ անհաջող ստարտափ եղավ մինչև իրանք վերջապես դուս եկան այն մակարդակի վրա, որը թույլ տվեց արդեն զարգացնել սեփական ռազմարդյունաբերությունը։ Մեր բնեի մոտեցումը այսօր սենց է, ով որ առաջարկում է ռազմարդյունաբերություն, ի սկզբանե իրանք խարդախներ են, չի կարելի իրանց հետ գործ ունենալ։ Ինչով է պայմանավորված սա, ես չգիտեմ, ես չգիտեմ, գիտեմ, որ հա նախորդ իշխանության, մասնակիորեն ներկա իշխանության ժամանակ ֆինանսավորվել են ծրագրեր, որոնք վերջացել են ոչ մի բանով, կարամ ավելին ասեմ, այսօր էլ, դա այնտեղ պնույն մի հատ լոբի կա, ես չեմ ուզում անունը տամ, թե ինչ լոբի է, հետաքրքիր մենց խումբը հավաքվել, ծակումով, ծակման գործոնով միավորված խումբը հավաքվել, և շատ հետաքրքիր է, որ պնեի տենդերների 80%-ը շահում է մի ևնույն կազմակերպությունը, մի ևնույն մարդը, հա, որը որ էլի է այդ ծակման գործոնով միավորված է իրանց հետ, չեմ հնչեցնում, ինչ ոնց, հա, մեր պետությունը այսօր փաստորեն անզոր է պայքարել բանակում կոռուպցիայի դեմ, փաստորեն, ես սա եմ տեսնում, լավ,
Այս թեմայով շատ չեմ ուզում խորանամ, քանի որ մեկ է մի հատ լավ լուրջ եթերա լինելու, նույն Factor TV-ով ըստ երևույթի, այնտեղ բոլորս կխոսենք սրա մասին։ Այսօր ես ուզում եի զուտ ձեզ, հարգելի ընկերներ, հարգելի հետևորդներ, ծանոթացնել արկա իրավիճակի հետ, տեղեկացնել, որ այ էսա իրավիճակը, ունենք սա, այս վիճակում է, այս փուլում է ամեն ինչը կանգառել, այս պատճառներով, այդքանը, հետևությունները թողնում եմ ձեզ, ով արդեն ոնց կպատկերացնի, հա? Ուզում եմ այսքանով ավարտեմ, ասեմ, որ հա, մենք էլի շարունակում ենք մեր աշխատանքը, չգիտեմ ինչով աս ավերջանալու, մասնավոր ինվեստոր Հայաստանում ես չեմ տեսնում, ով որ կհետաքրքրվի, այ մեր օլիգարխները բոլորովին ուրիշ հետաքրքրություններ ունեն, բոլորովին ուրիշ, մեկը իրանցից իրար չեկավ, մեկը չասեց, այ մարդ լավ, ինչով կարելի է օգնել մեր ռազմարդյունաբերությանը, մեր տեղական ռազմարդյունաբերությանը, ոչ մեկը, հա, 20-ին բանակի համար կային մարդիկ, նաև օլիգարխներից, կամ մի վաղոց է անդունված ասել խոշոր սեփականատերերից, հա, հա, իրանք որոշակի օգնություն, աջակցություն ցուցաբերեցին, բայց ռազմարդյունաբերության համար ոչ մեկը այդ խոշոր սեփականատերերից իրար չի եկել, ոչ ոք իրար չի եկել, այսինքն էլ է, հա, ամեն ինչը արվում է սեփական ուժերով, այսքանը, հարգելի ընկերներ, խնդրանք, ես գիտեմ, հարցեր կունենաք, ոնց է լինի, հա, ինչ-որ մեկնաբանություններ է գրելու, գրեք, ինչ հարց որ ունեք, գրեք, ես որը որ հակիրջ գրավոր պատասխանելու է, հակիրջ գրավոր կպատասխանեմ ձեզ, որը որ տեսնեմ չէ, ինչ-որ ծավալուն է և բոլորին է հետաքրքրում, այդ հարցը շատ ակրկնվում և այլն, հերթական եթերը կկազմակերպենք, հերթական եթերի ժամանակ կաշխատեմ պատասխանել ձեր բոլոր հարցերին, այսքանը, բոլորիդ մաղթում եմ հաջողություն, կլնենք կապի մեջ ոնց որ ասում են, այս եթերները տեսնում եք ինքներդ, որ շարունակականա, ընես չի, որ մեկ երկու եղավ և, հա, ընդհատվեց, հա, կփորձենք ձեռքներս պահել զարգերակի վրա, բոլորիդ հաջողություն, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։